հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, զինվորական ծառայություն չանցած տղաների մասին իմ հեղինակած օրենքի ընդունումից հետո անցել է շուրջ 2 տարի։ Այժմ ունենք արտասահմանում բնակվող եւ հետախուզման մեջ գտնվող ավելի քան 1200 հայրենակից տղաներ, ում 27 տարին լրացել է իմ նախորդ օրենքի ընդունումից հետո։ Նրանք չեն վերադառնում Հայաստան, քանի որ չունեն որևէ այլընտրանք, քան ազատազրկվելը 2-ից 5 տարի ժամկետով։ Ես, որպես օրենսդիր, չեմ ցանկանում, որպեսզի իմ ազգակից հազարավոր եղբայրներս շարունակեն կտրված ապրել մեր հայրենիքից, Հայաստանի Հանրապետությունից։ Չեմ էլ ցանկանում, որպեսզի նրանք վերադառնան եւ դատապարտվեն ազատազրկման, քանի որ այդ դեպքում եւ նրանց ճակատագրերը կխեղվեն, եւ մեր պետությունը ոչինչ չշահելով հսկայական վնասներ կկրի։ Հիմա ասեմ ինչ վնասների մասին է խոսքը։ Քրեակատարողական հիմնարկում մեկ անձի պահման միջինացված ամսեկան ուղղակի եւ անուղղակի ծախսերը կազմում են 437 900 դրամ։ Եթե վերադարձող անձինք դատապարտվեն ազատազրկման 3 տարի ժամկետով, ապա պետությունը նրանցից ամեն մեկի պահման վրա պետք է ծախսի 15 միլիոն 764 400 դրամ։ Այսինքն, եթե բոլոր 1200-ն էլ ինքնակամ վերադառնան եւ դատապարտվեն, պետությունը միայն նրանց անազատության մեջ պահելու համար պետք է ծախսի շուրջ 19 միլիարդ դրամ։ Իմ այս օրենքով ես առաջարկում եմ լուծել այս հարցը մեկընդմիշտ, որպեսզի եւ մեր տղաները շահեն, եւ պետությունը։ Նախագծով 27-ից 37 տարեկան քաղաքացիները կարող են ազատվել քրեական պատասխանատվությունից՝ կամովին վերադառնալով Հայաստանի Հանրապետություն եւ ընտրելով նշված 5 տարբերակներից մեկը։ Առաջին՝ ծառայել 24 ամիս ժամկետով։ Երկրորդ՝ ծառայել 12 ամիս ժամկետով եւ պետական բյուջե վճարել 2,5 միլիոն դրամ։ Երրորդ՝ ծառայել 6 ամիս ժամկետով եւ պետական բյուջե վճարել 5 միլիոն դրամ։ Չորրորդ՝ ծառայել 1 ամիս ժամկետով եւ պետական բյուջե վճարել 10 միլիոն դրամ։ Եւ հինգերորդ՝ զինվորական ծառայության փոխարեն պետական բյուջե վճարել 15 միլիոն դրամ։ Նշեմ, որ իմ նախորդ օրենքի ընդունումից հետո 2024 թվականի փետրվարից մինչև 2025 թվականի օգոստոսի 1-ը 17 ամիսների ընթացքում օրենքից օգտվել է շուրջ 200 քաղաքացի։ Նրանք վճարել եւ կամ ծառայել են զինված ուժերում, հաշվառվել պահեստազորում, պետական բյուջե է մուտքագրվել շուրջ 2 միլիարդ դրամ կամ 5 միլիոն դոլար գումար։ Սա նշում եմ օգոստոսի 1-ի դրությամբ, այժմ այդ թիվը անհամեմատ ավելի մեծ է։ Այսինքն ակնկալվում է, որ մեր հայրենակիցները կօգտվեն օրենքից, նրանց մի մասը կվերադառնա Հայաստանի Հանրապետություն, հսկայական գումարներ կմուտքագրվեն պետական բյուջե, որը կարող ենք ծառայեցնել մեր կարիքների համար, եւ նաեւ նրանց ճակատագրերը չեն շարունակի խեղված մնալ, նրանք չեն դատապարտվի կամ չեն շարունակի արտասահմանում մնալ այլ կարգավիճակով եւ կվերականգնվի նրանց կապը Հայաստանի Հանրապետության հետ եւ նաեւ կհամալրվի պահեստազորը, այսինքն կշահեն թե մեր արտասահմանում բնակվող տղաները, թե նրանց ընտանիքի անդամները, ովքեր կտրված են շատ հաճախ նրանցից, եւ կշահի մեր պետությունը, քանի որ նաեւ կկրճատվեն հետախուզվող անձանց հայտնաբերման, պահման, դատապարտման ուղղությամբ ծախսվող հսկայական գումարները, որը այժմ ծախսում ենք ոստիկանության, դատախազության, քննչական կոմիտեի, պրոբացիայի ծառայության, դատարանների եւ այլ պետական կառույցների աշխատակիցների այս ուղղությամբ տարվող աշխատանքների ուղղությամբ։ Եթե կլինեն հարցեր, ես կպատասխանեմ։ Հարցեր հիմնական զեկուցողին՝ Վահագ Ալեքսանյան, Գեղամ Մանուկյան, դուք ինչ։ Դուք բանից, նիստից հետո հարցեր կտեք։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, ուղղակի ականջս ծակեց, որ տարբերակներից առաջինը 24 ամիս ծառայելն է, մենք 24 ամիս ծառայությունը ժամկետայինների համար դարձրել ենք 18 ամիս։ Չէ, նկատի ունեմ հիմա կարող է ստեղել է հենց պետք միանգամից այդ բառակապակցությունը 24 ամիսը դարձնել 18 ամիս, թե իրանց համար հենց 24 ամիսը պետք է մնա։ Այսինքն այս հարցը էլի հասցեագրենք։ Պարոն Սիմոնյան, հարցը շատ հետաքրքիր էր, հենց իրավական տեսանկյունից դուք մեզ պետք է ճիշտ լուծումներ առաջարկեք։ Հիմա քննարկենք։ Շնորհակալ եմ կարևոր հարցի համար, պարոն Ալեքսանյան։ Նման հարց նաև Գեղամ Մանուկյանի կողմից էր հնչել։ Նշեմ, որ այս օրենքից օգտվելու են 1999 թվականին ծնված, 2000 թվականին ծնված մեր տղաները։ Նրանք, եթե ըստ ընթացակարգի գնային ծառայության, պետք է ծառայության մեկնեին 2018 թվականին կամ 2019 թվականին, եւ այդ ընթացքում պարտադիր զինվորական ծառայության ժամկետը եղել է 24 ամիս։ Այսինքն, ենթադրաբար նրանց հասակակիցները գնացել են եւ ծառայել են 24 ամիս ժամկետով, եւ նրանք, քանի որ այս ընթացքում 9 տարի, 10 տարի բաց են թողել, եւ մենք նրանց հիմա տալիս ենք ծառայությամբ իրենց հայրենիքի պարտքը փակելու հնարավորություն, կարծում եմ, որ պետք է տանք նույն ժամկետով, ինչ ժամկետով ծառայել են նրանց հասակակիցները։ Այլապես կլինի անարդար 1999 թվականին կամ 2000 թվականին ծնված մեր մյուս տղաների նկատմամբ, ովքեր 2018-ին գնացել են ծառայության 24 ամիս ժամկետով։